Կարևորը ոչ միայն դիմակի կրումը, այլև ճիշտ կրումը, որովհետև էլի ուզում ասել, Հայաստանում դեռևս տարածված է դիմակի կրման այս կամ նույնիսկ այս մեթոդը, և ուզում եմ ասել, որ դրանք սխալ մեթոդներ են, և ես այսօր առավոտյան մի տեսարանի ականատես եմ եղել, երբ որ առավոտյան աշխատանքի էի գալիս, մեքենայի պատուհանից տեսա մի կնոջ, ով մայթով քայլելիս ուղղակի բարձրացրեց դիմակը, որովհետև ծնոտի մոտ էր, և նկատեցի, որ դիմացից ոստիկան է գալիս, և դա էր պատճառը, որ նա այդ արարքը այդպես վարվեց, և ես ուզում եմ մեր բոլոր սիրելի հայրենակիցներին հիշեցնել, որ դիմակ դուք կրում եք ոչ թե ոստիկանի, այլ ձեր ընտանիքի անդամների համար, և շատ կարևոր է, այո, իսկապես դիմակի ճիշտ կրումը, որը մենք համոզված ենք, որ բերում է համաճարակային վիճակի շրջադարձային փոփոխությունների, և կրկին կոչ եմ անում մեր հայրենակիցներին, կրիր դիմակ, փրկիր կյանքեր։